Հանրապետական ռադիոն ներկայացնում են։ Ի վերջո հայկական հարցը դա միջազգային հարց էր եւ այդպեսին էլ մնում է։ Հիմա հաշվի առնելով, որ իրավիճակը միջին արևելքում փոխվում է, որի մասին մենք արդեն տարիներ ի վեր խոսում էին, որ գալու է ժամանակ, որ փոխվելու է ամեն ինչ շատ բան, մենք զգում ենք, որ շատ ավելի մոտ այդ ժամանակ, անգամ թուրքերից շատերն են գրում, որ գալիս է սահմանների փոփոխման ժամանակը եւ այլն։ Ի տարբերություն մեզ, օրինակ Թուրքիան, նկատում ենք, որ ինքը հավակնում է ընդլայնել իր սահմանները դեպի Սիրիայի խորք եւ Իրաքի խորք։ Եվ քայլեր է իրականացնում։ Եվ եթե հնարավորություն ունենա, վստահեցնում եմ ձեզ, դեպի Հայաստանի խորքը էլ դա կանի։ Այսինքն, ի տարբերություն մեզ, որ մենք, չգիտես, ինչու մտածում ենք, որ այսպես ամեն ինչ անսասան է եւ ոչինչ չի փոխվելու, Թուրքիանի տարբերություն մեզ ունի քաղաքականություն եւ իրականացնում է։ Բայց մեր եւ Թուրքիայի միջեւ տարբերություն կա։ Թուրքիայի համար, օրինակ, Հալեպի գրավումը դա իր տեսանկյունից պատմական արդարության հաստատում է, մի քիչ ընդլայնում, մի քիչ նոր տնտեսական հնարավորություններ, բայց դա կենսական նշանակություն չունի Թուրքիայի համար։ Թուրքիան առանց դրա էլ կարող է ապրի։ Հայկական պետության համար, մեր հանրապետության համար, որ ես միշտ եմ ասել եւ կրկնում եմ, առանց լուծելու Հայաստանի հանրապետության տարածքային ամբողջականության վերականգնման հարցը, այսինքն ընդլայնելու գոնե մեր իրավունքները, չեմ ասում տարածք, ընդլայնելու մեր իրավունքները որոշակի տարածքի վրա, մեր տարածք, այս երկիրը ապագա չունի։ Եվ սուտ ու կեղծ են այն բոլոր պնդումները, որ Հայաստանը պիտի հզորանա նոր պահանջատիրության խնդիրը։ Հայաստան չի կարա հզորանա։ Հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով և ստացեք այս և բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաև դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության և խոսքի ազատության երաշխիքն է։